Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգ» սերիալում այսօրվա սերիան ամբողջությամբ նվիրված էր Աննայի ու Անգելինայի ապրումներին։ Երկուսն էլ կոտրված են, երկուսն էլ դավաճանված են զգում իրենց կյանքի ամենակարևոր մարդկանց կողմից։ Բոլոր իրավիճակները պտտվում են այս երկու կանանց շուրջ, որոնք տարիներով զրկվել են մայրական ու դուստրական զգացմունքից, բոլորովին տարբեր պատճառներով, բայց նույն հետևանքով՝ խաբված ու մենակ։ Աննայի շուրջ ծավալվող իրադարձությունները հանգիստ չեն թողնում Միքայելին։ Նա փորձում է պատկերացնել, թե ինչպես է հիմա Աննան, արդյոք կկարողանա երբևէ նրան նայել աչքերին։ Իսկ Հենրին նույն ապրումներն ունի, ուղղված Անգելինային։ Նա չի կարողանում ապրել այն մտքի հետ, որ հենց ինքը լռեց, ամուսնացավ Անգելինայի հետ, իմանալով ճշմարտությունը։ Հենրին ասում է, որ պատրաստ է մոռանալ, որ հայր ունի, եթե Անգելինան իրեն չների։ Իսկ Միքայելը վստահ իր փիլիսոփայության մեջ հավատում է, եթե Անգելինան իրոք սիրում է որդուն, ապա կների։ Այս ամենից դուրս ամենապայթյունավտանգը Սոսն է։ Նա զսպում էր իրեն մինչ այս պահը, բայց հիմա ասում է ուղիղ, վառելու է շախունցների տունը։ Բարկությունը, վիրավորանքը, տարիների կորուստը, Աննայի հանդեպ ունեցած մեղքի զգացումը միաձուլվել են մեկ պայթյունի սպասման մեջ։ Բայց հետաքրքիրն այն է, որ Միքայելը նույնիսկ այս պահին մնում է սառնասիրտ։ Նա պարզապես լսում է առանց արձագանքի, որովհետև գիտի, իր մեղքերը չեն մաքրվելու ոչ խոսքով, ոչ պատասխանով։ Իսկ Սոսը վերջապես հասկանում է, այսօր է այն օրը, երբ ինքը պարզապես պարտավոր է տեսնել իր դստերը, առանց միջնորդների, առանց կողմնակի խոսքերի։ Նա գնում է ավագի տուն, բարձրանում է Անգելինայի սենյակ։ Անգելինան դեռ ծանր ապրումների մեջ է, բայց Սոսին իր սենյակ չթողնել չի կարող։ Ոչ Սոսը, ոչ Աննան մեղավոր չեն այս պատմության մեջ։ Սոսը գրկում է աղջկան, ասես չփորձելով ոչինչ բացատրել, պարզապես լինելով հայր։ Անգելինան հոսում է նրա գրկում, արցունքով, լռությամբ ու վշտով։ Այս հանդիպումը տեղի է ունենում առանց Վիկտորիայի ու ավագի ներկայության, բայց նրանք գիտեն, այսօր կատարվում է այն, ինչից ամենաշատն էին վախենում։ Բագրատն ու Լիլիթը ևս գիտակցում են, որ վերջապես ճշմարտության ժամանակն է։ Աննան նրանց հետ խոսելիս ոչ մի բառ չի զսպում։ Նա կտրուկ է, ուղիղ ու դաժան, ինչպես եղել է ճշմարտությունը իր հանդեպ։ Բագրատին ասում է, որ միշտ գիտեր, որ նա հայր չէ, բայց նոր է հասկանում, որ մարդ էլ չէ։ Իսկ Լիլիթին ուղղված խոսքերն ամենահարվածողն էին։ Աննան ասում է, որ այլևս չի ատում նրան, քանի որ գիտի, Լիլիթին սպասվող դժբախտությունները շատ ավելի մեծ են, քան իր ատելությունը։ Լիլիթն էլ վերջին ճիգով փորձում է վերականգնել իր դիրքը, ասելով, որ ինքը նախկինի պես ատում է Աննային, բայց այս անգամ արդեն Աննան է հեռանում, թողնելով նրանց միայնակ, իրենց իսկ մեղքերի մեջ խեղդված։ Եվ ահա, այս ամենից հետո, ապրումներից, բացահայտումներից, ներելու ու չներելու պայքարից հետո գալիս է ևս մեկ վճռական պահ։ Աննան որոշում է հանդիպել Սոսի հետ։ Սկզբում հենց Սոսն էր փնտրում նրան, գրում, զանգում, բայց Աննան չէր պատասխանում։ Իսկ հիմա արդեն ճշմարտությունը իմանալուց հետո հենց Աննան է փնտրում Սոսի հետ հանդիպում։ Նա գիտի, որ եկել է խոսելու ժամանակը առանց կասկածի, առանց շրջանցումների։ Նրանց միավորում է Անգելինան, այն միակ ճշմարիտ կապը, որն անգամ տարիներն ու ստերն ի վիճակի չեղան ջնջելու։ Այս հանդիպումը մայր ու հայր, տասնյակ տարիներ բաժանված, հիմա կրկին միավորված իրենց դստեր շուրջ կարող է լինել վերամիավորման սկիզբ։ Իսկ թե դա ավարտ կլինի խաղաղությամբ, թե նոր հուզումով, ցույց կտա միայն ժամանակը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Սոսը կցանկանա հանդիպել Աննային, գրեք մեկնաբանություն։